Ուկրաինայի ընդդիմադիր առաջնորդները եւ նախագահ Վիկտոր Յանուկովիչն այս անգամ էլ վերջնական համաձայնության չեն եկել։ Ամեն դեպքում նախագահի հետ ունեցած բանակցություններից հետո ընդդիմադիր գործիչներն ուշ երեկոյան անկախության հրապարակում ցուցարներին հայտնել են, որ հայտարարված միաժամանակյա զինադադարը պետք է շարունակել։ Ոմանք վանկարկել են ամոթ եւ կասկածի տակ առել բանակցությունները շարունակելու իմաստը։ Ընդդիմություն իշխանություն բանակցություններից հետո Միացյալ Նահանգների փոխնախագահ Ժոզեֆ Բայդենը հրախոսազրույց է ունեցել նախագահ Վիկտոր Յանուկովիչի հետ և զգուշացրել, որ հետագաբախումները կազդեն Վաշինգտոնի հետ հարաբերությունների վրա։ Իսկ մինչ այդ Լվովում, Ռովնոյում, Չերկասիում և Տորնոպոլում հակակառավարական ցուցարարները գրոհել են տեղական վարչական շենքերի վրա։ Հրաժարական է ներկայացրել Լվովի մարզպետը, որն ավելի ուշ պարզաբանել է, որ իրեն այդքանին են դրդել պետական շենքը գրաված ցուցարարները։ Ուկրաինայում լարվածությունն ավելի է մեծացել համացանցում հայտնված մի տեսանյութից հետո։ Դրանում երևում է, թե ինչպես են երկրի ներքին գործերի նախարարության Բերկու ստորաբաժանման աշխատակիցները ծրտին մերկացրել Եվրամեդանի ակտիվիստներից մեկին եւ ծաղրել նրան։ Նախարությունը ներողություն է խնդրել կատարվածի համար եւ խոստացել իրավական գնահատական տալ ծառայողների առարկին։